Ես մի հարց եմ ուզում ձեզ որպես այս քաղաքական թիմի անդամ եւ կառավարական անդամ։ Որպես դուք եք այս քաղաքական թիմի անդամ, թե ես։ Դուք Հա, ինձ որպես այս քաղաքական թիմի, դուք ասիք, ես ձեզ ուզում եմ հարց ուղղել որպես քաղաքական թիմի անդամ։ Ուրեմն ճիշտ ձևակերպ, այո, այսօր այդ բութը ըստորակետը բարձրաձայն ասեք։ Չէ, պետք է հարցը ճշգրիտ և գրագետ տրվի, որպեսզի ակնկալվի նմանատիպ պատասխան։ Որպես այդ քաղաքական թիմի անդամ եւ կառավարական անդամ, պարոն Դումանյան, ուզում եմ հարցնել. Նիկոլ Փաշինյանի երկրորդ երեկոյի Արցախի հետ ճակատագրի վերաբերյալ դուք ինչ հասկացաք կամ ինչ եզրակացություն եկավ։ Արդյոք Նիկոլ Փաշինյանը պատրաստվում է Արցախը ճանաչել Ադրբեջանի մաս, եւ եթե նման ճանապարհով է գնում, ձեզ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, նաեւ պետական պաշտոնյա, այս ճակատագիրը Արցախի մասով չի մտահոգում, ի՞նչ կարծիք կարդալու։ Ուրեմն ձեզ բութ, որպես լրագրող, ես չեմ ցանկանում պատասխանել ձեր բութ տրված հարցին։ Ինչո՞ւ, պարոն Դումանյան։ Ուրիշ հարց։ Ուրիշ հարց, ոչինչ։ Նիվարկյան, Ժորջյան, Նիվարկյան, պարոն Դումանյան, ձեզ կորեկտ հարց եմ ձևակերպել, որպես ձեզ բութ, որպես կառավարության անդամ, Այլ հարց ունեք։ Ձեզ մտահոգում է Արցախը։ Չեմ պատասխանում։ No comment։ Խնդիր կա Արցախի հետ կապված։ Ես ձեզ չեմ պատասխանում։ Պետք է ճանաչենք, ինչ ասում են ձեզ հայտնի որպես կառավարության անդամի նշաձողը իջեցնելու արդյունքում ինչ է ասում։ Մարդը չի նշանակում, որ Արցախը Ադրբեջանի կառավարությունների ճանաչում։ Ուրեմն ձեր ցանկություններն են, թե ենթադրություններն են։ Հարցի մեջ ամեն հարցականով հրաշալի մի միտք վերջերս հնչեց, ամեն հարցականով ավարտվող միտք չի, որ հարց է։ Ուրեմն ես խնդրում եմ նման հարցերը, ուրեմն լսեք ինչպես է մեկնաբանել վարչապետը եւ փորձեք հասկանալ վարչապետի մեկնաբանությունը եւ եկեք այստեղ այդ հարցը շատ չծավալվեք։ Ես ցանկություն չունեմ նշաձողի այսպես շարժման եւ ինչ է նշանակում, ինչ կարծում եւ ընդհանրապես Արցախի հետ կապված այդ նրբագույն հարցը եւ մեր համար, մեր ազգի եւ մեր ժողովրդի եւ բոլորիս համար, այդ թվում ձեզ համար կարեւորագույն այդ հարցը, այսպիսի այսպես ոտքի վրայի խոսակցության մակարդակ տեղափոխել, դրանից ոչ Արցախն է շահում, ոչ մեր ժողովուրդը, ոչ է խնդրի ինչ-որ մի նոր հետարքիր լուծում եք դուք առաջարկում։ Եվ այսօր շատ նուրբ թեմա է, շատ զգայուն թեմա է, ես առաջարկում եմ ասնենք ԿԳՄՍ տիրույթում գտնվող հարցերի և խնդրում եմ եկեք, ձեզ կոչ եմ անում, ընդհանրապես Արցախին վերաբերող հարցերը շատ զգայուն են և շատ նուրբ վերաբերվեք։